Եթերում Կիրակների հերթապահմասի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Հաղորդման սկզում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Ոստիկանությունում ինքնամաքրման գործընթացը ենթադրում է ոչ միայն համակարգային բարեփոխումներ, կարևոր են նաև յուրաքանչյուր ոստիկանի մասնագիտական որակները և այն աշխատակիցները, որոնք չեն համապատասխանում ոստիկանի բարձր կոչմանը, ծառայողական պարտականությունները կատարելիս իրենք են խախտում օրենքու կարգ, պետք է արժանանան համապատասխան պատժի։ Նման դեպքերում իհարկե մանրամասն քննարկվում է ծառայողի արարքը, իրականացվում է ծառայողական քննություն, կազմվում են նյութեր, տրվում եզրակացություն, որից հետո միայն հրավիրվում է կարգապահական հանձնաժողովի նիստը։ Հերթական նիստը նոյեմբերի 18-ին էր։ Նոյեմբերի 18-ին տեղի ունեցավ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը։ Մասնակցում էին ոստիկանության շտաբի պետը, հասարակական անվտանգության ապահովման գլխավոր, ներքին անվտանգության և իրավաբանական վարչությունների պետերը և ոստիկանության կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ուսումնասիրվեցին և քննարկվեցին ոստիկանության 4 աշխատակիցների նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո հանձնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետին, 3 ծառայողի նկատմամբ կիրառելու ոստիկանությունում ծառայությունից ազատում կարգապահական տույժը, իսկ 1-ին հայտարարել նկատողություն։ Շարունակում ենք թողարկումը։ Վերջին շրջանում տարածում են ստացել մեքենաներից կատարվող գողությունները, որոնց մի խոշոր մասն արձանագրվում է մայրաքաղաքում։ Տիրախ են դառնում հատկապես թանկարժեք մեքենաները, որոնց պայեստամասերն էլ բնականաբար թանկ են։ Այս հանցատեսակի կանխարգելման ուղղությամբ ոստիկանության ստորաբաժանումները ձեռնարկում են կանխարգելիչ միջոցառումներ, իսկ լավագույն կանխարգելումը այս դեպքում էլ բացահայտումն է։ Արաբկիրի ոստիկանները բացահայտել են նման մի քանի դեպք, կատարողին էլ, որի նախընտրած մակնիշը Մերսեդեսն էր, ներկայացվել է նախաքննական մարմին։ Հոկտեմբերի 31-ին առավոտյան ժամը 9:30-ի սահմաններում ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ Երևանի Գյուլբենկյան փողոցի շենքերից մեկի բակում կայանված Մերսեդես մակնիշի ավտոմեքենայից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնեցին ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները։ Վերջիններս ձեռնարկած միջոցառումների արդյունքում դեպքից օրեր անց գողությունը բացահայտեցին։ Նրանք Շարենցի փողոցում հայտնաբերեցին ու ձերբակալեցին հանցագործություն կատարած անձին, որը Ստեփանավան քաղաքի 50 ամյա բնակիչ էր։ Նա ներկայացվեց Արաբկիրի քնչական բաժին, որտեղ տվեց խոստովանական ցուցմունք։ Իրավապահների հետագա միջոցառումներով պարզվեց նաև, որ ձերբակալված այս տարվա օգոստոս, սեպտեմբեր և նոյեմբեր ամիսներին Երևանի տարբեր փողոցներում կայանված Մերսեդես մակնիշի 3 ավտոմեքենայից ևս գողություն է արել։ 50 ամյա տղամարդը հիմնականում հափշտակել էր մեքենաների թափարգելը, լուսարձակները, համարանիշերը և այլ պայեստամասեր։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքերի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ուղևորների բարձրակարգ սպասարկման սրահից օգտվելը գուցե տալիս է որոշ արտոնություններ, բայց ոչ ապօրինի զենք կրելու հարցում։ Ոստիկանության զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողների աչալրջության արդյունքում սպասասրահում գտնվող երիտասարդներից մեկի մոտ ատրճանակ հայտնաբերվեց։ Նոյեմբերի 19-ի կեսօրին ոստիկանության զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողները օդանավակայանի ուղևորների բարձրակարգ սպասարկման սրահից բաժին են բերել մայրաքաղաքում բնակվող 27-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է գործարանային գրառմամբ մարտական ատրճանակ ու փամփուշտներ։ Ատրճանակը պայուսակում էր, դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական մարմնին, երիտասարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ու դարձյալ ապօրինի պահվող զենք զինամթերքի մասին։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումներն ամենօրյա քարոշչություն են իրականացնում դրանք կամավոր հանձնելու ուղղությամբ և անցած օրերին ամենաարդյունավետը Արմավիրի մարզային վարչության և տարածքային ստորաբաժանումների բացատրական աշխատանքներ։ Մեկ անգամ էլ հիշեցնենք, որ ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Օրերս ոստիկանության Արմավիրի մարզային վարչության և վարչությանը ենթակա տարածքային բաժինների ծառայողները ակտիվ բացատրական աշխատանք են իրականացրել բնակչության հետ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Մասնավորապես, Արմավիրի բաժնում արձանագրվել է ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Մի դեպքում կամավոր հանձնել են Կալաշնիկով ինքնաձիգ ու փամփուշտներ, մյուս դեպքում հրացան ու դարձյալ փամփուշտներ։ Ոստիկանության վաղարշապատի բաժնում ևս արձանագրվել է Կալաշնիկով ինքնաձիգի կամավոր
ժամավոր հանձնման դեպք, շնորհիվ բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Մեծամորի բաժնի քրեական հետախույզները։ Արդյունքը՝ Կալաշնիկով գնդացրի կամավոր հանձնման դեպք։ Կալաշնիկովի գնդացրի կամավոր հանձնման դեպք են արձանագրվել նաև Բաղրամյանի բաժնում, շնորհիվ Արմավիրի մարզային վարչության ու բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի։ Բաղրամյանի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ բաժնում արձանագրվել է ատրճանակի և զինամթերքի կամավոր հանձնման դեպք։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Որսագողության և ջրի աղտոտման դեմ պայքար, ափամերձ տարածքներում անվտանգ հանգստի կազմակերպում, հարկ եղած դեպքում, ջրափրկարարական ծառայություն և այլն։ Այս կենսական գործառույթներն են հիմնավորում Սևանալճում պարեկային ծառայության ստեղծման անհրաժեշտությունը։ Սա բարդ ու երկարատև գործընթաց է, սակայն ոստիկանությունը շահագրգիռ գործընկերների հետ միասին հետևողականորեն ու քայլ առ քայլ մոտենում է նպատակներին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը շարունակում է քաղաքացիների անվտանգության ուղղությամբ տարվող միջոցառումները։ Պարեկային ծառայությունում ներդրվելու է հերթական նորարարությունը։ Նոյեմբերի 17-ին ոստիկանության կրթահամալիրում տեղի ունեցավ ջրային պարեկային ծառայություն ստեղծելու, պարեկային ծառայողների շարքերից ջրային պարեկներ ընտրելու և վերջիններից վերապատրաստելու թեմաներով քննարկում։ Ներկա էին արդարադատության նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, ոստիկանության շտաբի պետ Արմեն Մկրտչյանը, պարեկային ծառայության և ոստիկանության կրթահամալիրի ղեկավարությունը և այլք։ Նրանք ապագա բարեկներին ներկայացրին նոր ստեղծվող ծառայության առանձնահատկությունները և կարևորությունը։ Մանրամասնեցին նաև ջրային բարեկներից գործառույթները, ինչպես և ջրային բարեկներ դառնալու կարգը։ Այժմ քննարկվում է Հանրապետությունում ջրային պարեկային ծառայության ներդրման հնարավորության հարցը, և ըստ այդմ մշակվել է համապատասխան հայեցակարգ, որի արդյունքում նաև գործողությունների պլան ունենք, և մեր պարեկները հնարավորություն կունենան արդեն Սևանալճի անմիջապես մակերևույթին իրականացնել համապատասխան ծառայություն։ Ծրագիրը մշակվել է արդարադատության նախարարության, ոստիկանության և Հայաստանում ԱՄՆ դեսպանության հետ համատեղ։ Ուսումնառությունից հետո պարեկային ծառայությունը կհամալրվի համապատասխան հմտություններով մասնագետներով, որոնք էլ Սևանա լճում կիրականացնեն ջրային պարեկություն։ Ջրային պարեկությունը իրենից ենթադրում է Հայաստանի Հանրապետության ջրային տարածքների և հատկապես հիմնականում, այսպես ասած, Սևանի ամբողջական ծածկվածություն, խոսքը գնում է ոստիկանական ծածկվածության մասին, ինչը ենթադրում է, որ տվյալ տարածքներում լիարժեքորեն ապահովվելու է հասարակական կարգ և հասարակական անվտանգություն, ինչպես նաև հանցավորության դեմ պատշաճ պայքարը իրականացվելու։ Այս ուղղությամբ ոստիկանությունը արդարադատության նախարարության հետ համատեղ, ինչպես նաև մեր միջազգային գործընկերների Ամերիկայի դեսպանության հետ համատեղ մշակում ենք կրթական ծրագրեր, որոնց ուսումնառությունից հետո մենք կունենանք համապատասխան կարողություններով և հմտություններով մասնագետներ, որոնք էլ իրենց հերթին կիրականացնեն արդեն ջրային պարեկությունը որպես առանձին, այսպես ասած, պարեկային ուղղություն։ Ըստ ծրագրի 2023 թվականի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին Գեղարքունիքի պարեկային ծառայության կազմում կգործեն ջրային պարեկային խմբեր։ Այս պահի դրությամբ մենք հայտերի ընդունելության փուլում են գտնվում, և այսօր կրթահամալիրում ըստեղության դիտարկում ենք մենենց սովորողների հետ տվյալ հարցը, և ցանկանում ենք նրանց հաղորդակից դարձնել այս ամբողջ պրոցեսին և ներկայացնել այն բոլոր մանրամասները, որոնք ուցե և նրանց հուզում են և անհրաժեշտ են վերջնական որոշում կայացնելու տեսանկյունից։ Մեր մասնագետները փոխանցել են արդեն համապատասխան ինֆորմացիան մեր սովորողների, և կարծում եմ, որ դրա արդյունքում նրանց մոտ տարբեր մտահոգություններ կամ տարբեր հարցադրումների հետ կապված հարցերը կփակվեն, և նրանք կկարողանան արդեն որոշել, դիմում են ջրային պարեկային ծառայության մաս կազմելու, թե ոչ, բայց կարծում եմ, որ հաշվի առնելով նաև նրանց մոտ առկա ոգևորվածությունը, մենք ունենանք բավական մեծ թվով դիմորդներ։ Ջրային պարեկային ծառայության համար դիմորդները կանցնեն առանձնահատուկ վերապատրաստումներ, որոնց շնորհիվ ձեռք կբերեն բարձր պատրաստվածություն և մասնագիտացված ծառայության համար անհրաժեշտ գիտելիքներ, ջրային փոխադրամիջոցներ վարելու հմտություններից մինչև փրկարարական օգնություն։ Ջրային պարեկային ծառայության գործարկումը բարդ փուլային անցումային շրջաններ մեջ նախատեսում, սկսած անձնակազմի ընտրությունից։ Անձնակազմը ընտրվելու է գործող պարեկային ծառայության ստորաբաժանումների ծառայողներից, ինչպես նաև այս պահին կրթահամալիրում մեր մյուս 4 մարզերի համար՝ Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի և Տաուշի մարզի սովորողների շրջանակներում։ Ինչու ենք մենք այդ շրջանակը այդքան մեծացնում, որովհետև
parecăin, celălalt parecăin sara, ușan gort sarut ne dicel ne lovă, întreg pete călinen, ha tu cantervat, voroșaki ce aporosis ne dihama, patascan sara ogneș. Da, îmiș ne dar reluie concret între acampulum, voroșaki tara tuțion logana, luham tuțion, susve luham tuțion. Եվ այդ չափորոշիչներին համապատասխանելուց հետո կպլանավորվելու է եւ իրականացվելու են նաեւ վերապատրաստման որոշակի ժամանակաշրջան, որտեղ արդեն ընտրված ծառայողները կանցնեն հատուկ միջազգային չափորոշիչներին համապատասխան վերապատրաստումներ իրենց գործառույթները ջրի վրա պրոֆեսիոնալ մակարդակի իրականացնելու համար։ Այսպիսով, սկզբնական փուլում ջրային պարեկային ծառայության առաջնային գործառույթներն են լինելու Սևանա լճում պարեկության իրականացումը, ձկնագողության դեմ պայքարը, ամռան ամիսներին Սևանում հանգստացողների անվտանգության ապահովությունը։ Հետագայում նախատեսվում է ջրային պարեկային ծառայություններ դնել նաև Հայաստանի ջրային ռեսուրսներ ունեցող այլ տարածքներում։ Այժմ ոստիկանությունում ձևավորված ավանդույթի մասին նախորդ տարվա աշխատանքի արդյունքներն ամփոփելիս նաև ներկայացվում են հատուկ հանձնաժողովի կողմից լավագույնը ճանաչված տարածքային բաժինները Երևանում եւ մարզերում։ Մայրաքաղաքում 2021 թվականի լավագույնն է ճանաչվել ոստիկանության Մալեթիայի բաժինը։ Երկու 2021 թվականին ոստիկանության Մալաթիայի բաժնի հերթապահ մասում հանցագործությունների և պատահարների վերաբերյալ ստացվել է 6856 ահազանգ։ Հերթապահ մասի ծառայողների արագ արձագանքման շնորհիվ դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության օպերատիվ խմբեր, բոլոր ահազանգերին տրվել է համապատասխան ընթացք։ Հարկ է նշել, որ ոստիկանությունում օպերատիվ ծառայական գործունեության իրականացման, ծառայողների մասնագիտական գիտելիքների բարձրացման, դրանցում արձանագրված բարձր ցուցանիշների ապահովման գործում շատ կարևոր է կադրերի ճիշտ ընտրությունը եւ դրանց տեղաբախշումը։ Ոստիկանության Մալեթիայի բաժնի անձնակազմի շրջանում առկա է աշխատանքների կոլեկտիվ կազմակերպելու ամուր կամք եւ հետեւողականություն, ինչի արդյունքում բաժինը մշտապես արձանագրվում է հանցավորության դեմ պայքարի, իրավախախտումների, կանխարգելման, հայտնաբերման եւ դրանց բացահայտման ուղղությամբ աշխատանքներն դրական ցուցանիշներ։ Դեիցք դրական ցուցանիշներ արձանագրելու եւ հանցավորության դեմ պայքարի առաջնագծում են քրեական հետախույզները։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումներով 2021 թվականի ընթացքում բացահայտվել են ծանր առանձնապես ծանր նաեւ հասարակական հնչողություն ստացած հանցագործությունների դեպքեր։ 2021 թվականի Մալաթիայի բաժնի կողմից սպասարկող վարչական տարածքում արձանագրվել է 1695 դեպք, որից բացահայտվել է 970-ը։ Դեպքերի բացահայտման գերակշիռ մասը բաժնի օպերլիազորների աշխատանքի արդյունքն է։ Բացահայտման աշխատանքներին նպաստել են նաև բաժնի մյուս ծառայությունները։ Նաև հենց այս փոխգործակցության շնորհիվ է, որ ունեցանք նման արդյունք։ Այս աշխատանքի արդյունք է նաև, որ վիճակագրական համեմատական տվյալներով 2021 թվականին ոստիկանության Մալաթիայի բաժնի կողմից սպասարկվող տարածքում նվազում է արձանագրվել մի շարք հանցատեսակների մասով, մասնավորապես խուլիգանության, ավազակային հարձակման, կողոպուտի, յուրացման և այլն։ Հանցագործությունների բացահայտման հատկապես կանխման գործում կարևոր ծառայություն են իրականացնում բաժնի համայնքային ոստիկանները։ Շուրջ 170,000 բնակչության սպասարկող համայնքային ոստիկանները սերտ կապի մեջ են հասարակության հետ։ Նրանց հանդիպում զրույցները ամենօրյա ռեժիմով են։ Այս ուղղությամբ արդյունավետ է գործում Կուրղինյան փողոցում տեղակայված համայնքային ոստիկանության հենակետը։ Հենակետը սպասարկում է 30,000 բնակչի։ Ոստիկանության բաժնի առանցքային ստորաբաժանումներից է անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքը։ Վարչական տարածքում իրականացնում մշտապես հասարակական կարգի պահպանության ծառայություններ, որին նպատակն է նաեւ անչափահասների կողմից կատարվող հնարավոր հանցագործությունների կանխարգելումը։ Շրջագայություններ ենք իրականացնում հնարավոր քրեացին վայրերում, որտեղ որ կարող են երեխաները հավաքվել եւ դրա արդյունքը լինի բացական եւ հղի տարբեր իրավախախտումներով։
Ոստիկանության Մալայզիայի բաժնի մասնագիտացված ստորաբաժանման ծառայողների համար նաև շատ կարևոր է իրենց գործունեության ընթացքում ֆունկցիոնալ պարտականությունների կատարման շրջանակներում բացահայտել այն հանցագործության դեպքերը, երբ հանցագործին ստուժածը անչափահասն է։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի սպասարկող տարածքում գործում են 27 ուսումնական հաստատություններ, բոլորի հետ ձևավորվել է սերտ համագործակցություն։ Դպրոցական տեսուչներն ամենօր այցելում են դպրոցներ, աշակերտների հետ պարբերաբար անց են կացնում հանդիպում զրույցներ, որոնց նպատակն է անչափահասներին հետ պահել հակահասարակական առարկներ թույլ տալուց։ Համագործակցությունը բավականին ամուր հիմքերի վրա է դրված։ Ցանկացած հարցի դեպքում եւ մենք ենք իրենց բարձրաձայնում խնդրի մասին եւ հրավիրում դպրոց, եւ բնականաբար պարբերաբար տեսուչներն են լինում դպրոցում, զեկույց քննարկումներ են ունենում աշակերտների հետ, ընդ որում հետաքրքիր է եւ շատ կարեւոր, որ բոլոր դասարաններ են մտնում, այսինքն սկսած առաջին դասարանից մինչեւ 9-րդ դասարան։ Այս բաժանմունքի առաջնային խնդիրներից են նաև ընտանեկան բռնությունների կանխարգելումն ու բացահայտումները, ընտանեկան բռնության զոհ դարձած անձանց պաշտպանությունը։ Այս ուղղությամբ բաժանմունքը սերտ կապի մեջ է տեղական ինքնակառավարման մարմինների, միասնական սոցիալական ծառայության տարածքային բաժնի ու հասարակական կազմակերպությունների հետ։ Իրականացնում ենք ընտանեկան բռնություն գործադրած անձանց կանխարգելիչ հաշվառում։ Միջոցներ ենք ձեռնարկում նաև մեր սեփական նախաձեռնության ոչ միայն քաղաքացիների դիմումների հիման վրա հայտնաբերելու եւ բացահայտելու ընտանեկան բռնության դեպքերը։ Առավել ուշադիր ենք այն դեպքերին, երբ ընտանեկան բռնության ենթարկված անձը անչափահաս է։ Բացի այդ, ոստիկանության Մալայզիայի բաժնի ողջ անձնակազմը 2021 թվականին մասնակցել է հասարակական կարգի անվտանգության ուղղությամբ իրականացված միջոցառումներին։ Ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ բնակչության կողմից բաժին է հանձնվել մեծականակ զենք ու զինամթերք։ Լուրջ աշխատանք է իրականացվել հատկապես թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարում։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Մալայզիայի բաժինը 2021 թվականի ընթացքում կատարել է իր առջև դրված բոլոր խնդիրները։ Բաժինը համալրված է պրոֆեսիոնալ եւ բանիմաց ծառայողներով։ Անձնակազմը համախմբված է, ստացավ եւ բարեխիղճ, ինչի արդյունքում էլ ոստիկանության Մալայզիայի բաժինը ճանաչվել է 2021 թվականի լավագույն ստորաբաժանը։ Նման ձեռքբերումը ավելի պարտավորեցնող է ոստիկանության Մալայզիայի բաժնի ծառայողների համար և անելու են ամեն ինչ, որպեսզի արժանի մնան լավագույնի կոչմանը։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։